Սննդի անվտանգության տեսչական մարմինն այսօր Շիրակի մարզի 3 քաղաքներում՝ Գյումրիում, Մարալիկում ու Արտիկում 20 օբյեկտի գործունեություն կասեցրեց 19-9-1, 1-ինը 3 օրով։ Տեսչական մարմինը Գյումրիից ոչ հեռու գտնվող կանաչ կիրճ ռեստորանում օրերս հարսանյաց խնջույք էր արձանագրել։ Սեփականատեր Գագիկ Ադամյանը չարարկեց 3 օրով ռեստորանի փակմանը։ 72 ժամով կասեցվում է ձեր գործունեությունը։ Ահա, շնորհակալություն։ Այսինքն շաբաթօր, հա՞, մինչև շաբաթ 3 օր 72 ժամ։ Ժամը քանիսն է, ֆիքսենք ժամը, հա՞, ֆիքսենք։ Ժամը 12-ից կասեցվում է, մինչև ժամը 72 ժամով։ Հա, 72, այսինքն այդ օրը մինչև ժամը 12-ը։ Այո։ Մենք էլ կփորձենք սիկամը կուզան կփակցնեն։ Բարետի որոշումը կայացրած։ Համամիտ եք պարոն Ադամյան կասեցման հետ։ Ոչ մի բան չեմ ուզել խոսա։ Բարդի որոշումն է կտնենք, եթե ամեն ինչը կկատարենք նորմալ, որբիսի խոսակցություն ավել պակաս չունենանք։ Պատճառը ո՞րն է եղել։ Պատճառը եղել է բարդի որոշման հարսանեկան միջոցառումը կազմակերպված եղել, որը բարդի որոշումով չի թույլատրվում։ Այդ է հիմքանդիսացը։ Մեծ հարսանիք եղել։ Չեմ կարող 18%։ Չեմ կարող թիվ ասել։ Ես թիվ ասեմ 18%։ Ասեք էլի պարոն Ադամյան, մեծ հարսանիք է։ 18%։ 18%։ Ներսում է եղել, դրսում է եղել, որտեղ է եղել։ Դե, եղել եմ այդ զալում, 18% նստել են այն զալում, 18%։ Ու վերջ։ Ինչ է բիզնես գործունեության, ինչքանով են խաթարում, քփում, այսպես։ Դուք գիտեք ինչքանով, շատ վատ է անդրադառնում։ Իմացեք, եթե մի օբյեկտ փակվում է, փակվավ, դրանից հետո նորից վերագործարկելու համար օրեր, շաբաթներ, ամիսներ է պետք, որպեսզի այդ բիզնեսը սկսի աշխատել։ Սա է խնդիրը։ Դե մեր բարետը որոշում է կայացրել, ուրեմն մենք էլ այդ որոշումը կփորձենք լրիվ կատարենք։ Իսկ այս ներողներ ամեն դեպքում դիմակներով եղել են, թե՞։ Իհարկե, իհարկե։ Եղել են մարդիկ, ովքեր նաև իրանք շատ լավ տեղյակ են այդ ամեն ինչից եւ իրանք պահանջն է եղել սոցիալական հեռավորությունը։ Սա է եղել, բան չեմ խոսա եղել։ Որտեղ է եղել, մի հատ ցույց կտաք, մեծ է եղել տարածքում։ Իհարկե, 100 քառակուսի մետրանոց ձալի մեջ։ Սննդի անվտանգության տեսչական մարմնի մարզային կառույցի ղեկավար Արտուշ Հովանեսյանից հետաքրքրվեցինք, թե ով է վերահսկելու, որ պահպանվի 72 ժամյա կասեցումը։ Հետագա վերահսկողական աշխատանքները պետք է ոստիկանությունը կատարի, որ չաշխատեն։ Ոստիկանության վրա իրազեկումը կահազանգ ստանում։ Եթե մենք ենք կահազանգ ստանում, տեղեկացնում ենք ոստիկանությանը կամ համապատասխան մարմինը։ Մարզում 3 օրով առաջին անգամ էր տնտեսական գործնեություն կասեցվում։ Եթե խախտում է 72 ժամը, ինչ է նախատեսում, հաջող քայլը ո՞րն է։ Այդ արդեն բարետի որոշումով բարետը պետք է որոշի։ Մեր որոշումը չէ, եթե խախտում արձանագրենք մենք, արձանագրությունից հետո բարետատուն ենք ուղարկում, բարետը որոշում է ինչ խախտում։ Այսինքն 24 ժամ, 72 ժամ։ Բարետատունն է որոշումը կայացնում։ Մենք ունենք 72 ժամից ավելի, այսպես ասած, չունենք մարզված օբյեկտներ։ Չունենք, այս պահի դրությամբ չունենք, 72 ժամ մենակ կանաչ կիրճն է եղել։ Այս շաբաթվա մշտադիտարկման արդյունքում սննդի անվտանգության տեսչությունը ավելի շատ խախտումներ արձանագրել է Մարալիկում։ Տեսչական մարմնի ստուգումներին զուգահեռ ոստիկանությունը նաև փողոցներում է շրջում ու տուգանում դիմակ չկրողներին։ Մինչ օրս մարզում 406 ակտ է կազմվել։ Գյումրիում կորոնավիրուսի 2 նոր օջախներում Լենտեքս ու Սվետեքս տեքստիլ ֆաբրիկաներում 4 տասնյակից ավելի հայտնաբերված դեպքերի թիվը չի փոխվել։ Ընկերություններում դեռ սպասում են թեստերի պատասխաններին։ Ավելանում է տանը մեկուսացած հիվանդների թիվը, այսօր այն 107 է, իսկ հիվանդանոցում այս պահին բուժում է ստանում 69 պացիենտ։